Հակառուսական պատժամիջոցները ոչ մի դեպքում չշրջանցելու արևմուտքի պահանջը ինքնասպանության առաջարկ է Հայաստանին։ Կարծում են տնտեսագետներն ու ուշադրություն հրավիրում մեր երկրի աշխարհագրական դիրքին։ Եթե մարդիկ աշխարհագրությունից որոշ տեղեկություններ ունեն եւ կարող են քարտեզը նայել, ուսումնասիրել, ապա կարծում եմ նման հարց չպետք է առաջանա։ Մի երկիր, որ գտնվում է Թշնամի Ադրբեջանի ու Թուրքիայի ամերիկյան պատժամիջոցների տակ գտնվող Իրանի, Լարսում բազմաթիվ խնդիրներ ունեցող Վրաստանի միջև, կարող է իրեն թույլ տալ Ռուսաստանի հետ արտաքին առևտուրը արևմուտքի քմահաճույքներով կազմակերպել։ Մտահոգ երկրները, մեղմ ասած, լավ կլիներ, որ տեղ գտնային, օրինակ Միացյալ Նահանգների եւ Կանադայի արանքում տեղավորելու Հայաստանի Հանրապետությունը եւ այդ դեպքում նոր ասենք, որ ինչու է շրջանցում։ Հայաստանը հակառուսական պատժամիջոցները շրջանցելու մասին նկատողություն ստացել է դեռ երկու շաբաթ առաջ։ Միացյալ Նահանգների արդարադատության եւ առևտրի դեպարտամենտի տարածած հայտարարության տեքստում մեր երկիրը Չինաստանի ու Ուզբեկստանի հետ հայտնվել է այն երկրների ցանկում, որոնք իբրև շրջանցում են արտահանման վերահսկողությունը։ Փոխելով ապրանքների ծագման տվյալներն ու փաթեթավորումը, դրանք ուղարկում են Ռուսաստան։ Չի կարելի ինքնիշխան պետություններին ստիպել, պարտադրել եւ ինչ որ բաներ հասկացնել, որ եթե դուք չմիանաք պատժամիջոցներին, ապա դուք էլ ինչ որ ցուցակներում եք հայտնվում։ Մոտ երկու շաբաթ առաջ Բեռլինում Փաշինյան-Շոլց հանդիպման ժամանակ Հայաստանի վարչապետը հերքել էր այս լուրերն ու Գերմանիայի կանցլերին վստահեցրել, որ իր իշխանությունը կարևորում է թափանցիկությունը բոլոր գործընկերների հետ հարաբերություններում։ Ես պիտի ընդգծեմ, որ դրանք ավել չեն, քան խոսակցությունները, իրականությունը ուղիղ հակառակն է։ Շոլցը ընդգծել էր, որ Գերմանիան ուշադիր հետևում է իրավիճակին։ Միգուցե իրենք ուզում են, որ մենք ուղղակի վերկենանք եւ պատերազմ հայտարարենք Ռուսաստանի Դաշնությանը։ Շրջանցում է Հայաստանը հակառուսական պատժամիջոցները, թե ոչ, Թաթուլ Մանասերյանի կարծիքով, արդար չէ Հայաստանի նկատմամբ արևմուտքի ցանկացած պահանջ, որը նույնիսկ Եվրոպան չի կատարում։ Եվրոպական որոշ երկրներ նույնիսկ չեն միացել հակառուսական պատժամիջոցներին ու ազատ առևտուր են անում Դաշնության հետ։ Մինչև Հայաստան հասնելը, այնքան երկրներ կան, որոնց հետ արևմուտքը կարող է հաշիվներ պարզել։ Եվրամիությունն անցյալ տարվա փետրվարից պատժամիջոցների 10 փաթեթ է սահմանել Ռուսաստանի դեմ։ Փորձագետների կարծիքով սուտ կլինի ասել, թե Դաշնության տնտեսությունը ընդհանրապես չի տուժել պատժամիջոցների պատճառով, բայց իրականություն էլ չի դարձել Ռուսաստանն արտաքին աշխարհից մեկուսացնելու արևմուտքի հիմնական պլանը։ Ինչպես ասում են, պատժամիջոցները ավստրալական բումերանգի էֆեկտ ունեն։ Փորձագետները նկատել են, որ վնասվել է նաև համաշխարհային տնտեսությունը։ Լիլիթ Գասպարյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր, Երևան։